նախադեպը կամ նախադեպերը եղել են նաև նախորդ տարիներին, ինձ կատնեմ խորհրդային միության ժամանակ, ազգային փոխրամասյուններից որևէ մեկը, մասնապես մեր համայնքը ներկայացնում, որևէ մեկը որևէ հետք չի թողել։ Եվ եթե ես հղումը կատարում եմ պարզ թվաբանությանը, մեկ հոգին այնտեղ անելու բան չունի։ Եթե նա պիտի միայն այնտեղ լինի լինելու համար, դա աննպատակ ու անարդյունավետ է և ապարդյուն է լինելու։ Իմ մոտեցումը որն է, որ ես կուզենայի առիթը օգտագործել և բարձրացնել, մասնապես մենք SD-ներս ապրում ենք 5 մարզում, եթե ես չեմ սխալվում, Լոռի, Շիրակ, Արագածոտը, Նարմավիր, Արարատ և Կոտայք, 6 ինչպես նաև Երևան քաղաքում, հաստորեն 6 մարզ և Հայաստանի Հանրապետության մայրաքաղաք, որտեղ SD-ների թիվը մեծ է։ Ես կարծում եմ ավելի արդյունավետ կլինի, որ SD-ները ներկայացված լինեն գործադիր իշխանությունում, որ ավելի մոտիկ կլինեն մեր համայնքի և մեր խնդիրները, որոնք եթե կան կամ լինելու են, ավելի օպերատիվ և ավելի արդյունավետ իրենց լուծումը կստանան։ Մեր դեպքում ես ասում եմ, որ խնդիրները մենք ենք մեզ համար ստեղծում, չեն կարողանում օգտվել այս հնարավորություններից։ Այսօր կրթամշակութային արցում, այո, մենք կարողում ենք, ես դա ընդունում եմ, ինչու՞, կրթության նկատմամբ անտարբերությունը, կրթության ոչ դրվատելի ավանդներ ունենալը, խնդիրները մենք ենք ստեղծում, որևէ մեկը մեզ համար խնդիր չի ստեղծում, ընդհակառակը մեզ համար ստեղծում են հնարավորություններ, մենք այդ հնարավորությունները այս բառն օգտագործեմ, չենք ուզում օգտագործել և չենք ուզում դրանից օգտվել։ Ես չգիտեմ, դուք հետագա ձեր հարցերում ինչ հարցեր կբարձրացնեք, ուզե մենք կարողանանք ավելի հանգամանալի ցանդրադառնալ, բայց կուզենայի նաև հետևյալ ասել, ես որ ներկայանա ոչ միայն հանրային ռադիոյի աշխատող, նաև որպես առաջինիս 12-րդ դասարանների եզդրային լեզուգրականություն դասագրքերի համահեղինակ, նաև հանրապետության վաստակավոր լրագրող։ Ինչու եմ սրան նշում, որ Հայաստանի Հանրապետությունում այսօր մենք ունենք նաև կոչումներ, Արոն Խոսրոյևը վաստակավոր լրագրող է, սրանք ինքնին բաներ են, որ հուշում են, որ հայ ժողովուրդը, հայ պետականությունը, իրավասարանները այս հարցում էլ մեր նկատմամբ ուշադիր։ Մենք սա ասում ենք ոչ թե նրա համար, որ մենք ունենք պատվավոր կոչում կամ կոչումներ, չէ, մեկ անգամ ես ուզում ենք ընդգծել, որ այս հարցում էլ մեզ աշխատող չեն անում։ Ես մի քանի բառ ավելացնեմ խորհրդարանի հետ կապված։ Իհարկե, մենք շատ ոգևորությամբ ընդունեցինք խորհրդարանում ազգային փոխրամասյունների ներկայացուցիչ ունենալու հարցը։ Ներկայացուցիչներ։ Այո, բայց խորը, որ նայում ենք, օրինակ ես ոչ մի կերպ չեմ կարող ապացուցել, որ ես ազգային փոխրամասնություն եմ։ Նույնը ուրիշները չեն կարող, որովհետև Հայաստանում դեռ ցավոք սրտի օրենք չկա, որը կարող է ասել, ովքեր են ազգային փոքրամասնություն, ովքեր են էթնիկ խմբեր։ Դրա համար վաղը, նախ ես համոզված եմ, մի ներքին համոզմունք ունեմ, որ համարյա թե ոչ մեկը չի անցնելու ազգային փոքրամասնություններից, ասեմ ինչի։ Ընդդիմությունը կտրականապես դեմ է իր ցուցակներում ունենալ ազգային փոքրամասնություն, և նրանք իրավացի են։ Նրանք ասում են, ինչի մենք մեր ցուցակներում պիտի ունենանք ազգային փոքրամասնություններ, ովքեր իրենց գոյության ամբողջ ընթացքում պաշտպանվել են գործող իշխանությանը, այսինքն նրանք չեն ուզում իրենց շարքերում լինի ոչ ընդդիմություն, որը միանգամայն նորմալ բան է։ Այնտեղ մնում է մի հատ հանրապետական, որտեղ կարող են, իսկ նրանք մի հոգուցավել չեն կարող գրանցել, ենթադրենք։ Բացի այն, որ օրենք չունենալու ազգային փոխրամասնությունների մասին օրենք չունենալը, ես չգիտեմ ոնց են ասելու, ոնց պիտի ապացնենք, որ ռուսը ազգային փոխրամասնություն է Հայաստանում։ Արդյոք կարելի ասել ռուսները ազգային փոքրամասյուն են, երբ ունեն համալսարաններ, երբ ունեն լեզու, երբ ունեն դպրոցներ, և այլ, և այլ, և այլ, և այլ։
Դրա համար երբ մենք երկուսով եւ եւս Սերան ու Չխարացյան ավան տարիներ առաջ աշխատում էինք օրենքի վրա, նախագծի վրա, այնտեղ մենք առաջարկում էինք, որ թող ազգային փոքրամասնություն համարվեն նրանք, ովքեր ենթադրենք 400 տարի ապրել են այս հողի վրա։ Չանցավ էս բոլորը։ Դրա համար վաղը մի սորը թող ինձ նրեն, պարսիկները շատ հանգիստ կարող են ասել, գիտեք, մենք ենք ազգային փոքրամասնություն, կամ պարսիկները կարող են ասել, մեր պարլամենտում մենք հայեր ունենք, ինչի մենք չպետք է լինենք, նույնը ռուսները։ Ես այս երկրի լիարժեք քաղաքացին եմ, ուրեմն պիտի ես օգտվեմ այն հնարավորություններից եւ ունենամ այն պարտականությունները, որ ունի ամեն մի քաղաքացի, անկախ իր ազգային պատկանելիությունից։ Հիմա խնդիրների վերաբերյալ, որ մի քիչ ավելի ծավալվենք, անպայման էլի պիտի կրկնեմ, խնդիրները մենք ենք առաջացնում, թե խնդիրները մեզ համար ստեղծվում են։ Խնդիրները մեր դեպքում, մեր SD համայնքի դեպքում մենք ենք ստեղծում։ Եթե այս երկիրը մեզ համար տպագրում է դպրոցական դասագրքեր, որոնք աշխարհի ոչ մի երկրում չկան, Արուն Խոսրովն ասաց, եթե վճարվում է ազգային փոքրամասնության լեզվով դասավանդող ուսուցիչը, ինչի մասին է խոսքը, իսկ արդյոք մենք կանոնավոր պատշաճ կարգով ներկայանում ենք այդ դասաժամերին։ Մեր դեպքում պիտի ասեմ, որ ոչ լիարժեք։ Լավ, ես կուզենայի մի բան ասել, տպավորություն չստեղծի, որ մենք ապրում ենք երանելի պայմաններում, մենք ամեն ինչը ներկայացնում ենք անթերի։ Մեր դեպքում որը ընդհանուր երևույթ է, կան համայնքներ, որտեղ դպրոցները իսկապես բարվոք վիճակում չեն, խոսքը շենքային պայմանների մասին է։ Ասել, թե այս միայն եզդիաբնակ գնում է այդպես, իհարկե այդպես չի։ Նույնը մեզ այսօր ցանկացած, չասեմ ցանկացած, երևի սա կրենի չափազանցում, շատ գյուղերում իսկապես դպրոցի շենքը կամ շենքերը բարվոք անմխիթար են։ Բամշակույթի օջախ։ Այո։ Ահա որ ուզում ասեմ, սրանք ժամանակի ընթացքում լուծվող անձեր են։ Ամենաեական հետևյալն է ազգային փոքրամասնության համար, որ նա չկործնի իր ազգային նկարագիրը։ Իսկ ազգային նկարագիրը չկործնելու համար ամենաեական պայմանները որոնք լեզվի պահպանություն։ Մեր երիտասարդների դեպքում դպրոցական դասագրքեր կան, ռադիո ժամերը ունենք։ Այո։ Մնում է, որ մենք ինքներս են, մի քիչ տկնենք, մի քիչ ջանք, ինչպես ասում է, երան ներդնենք, որ կարողանանք այս ապահով երկրում, այս խաղաղ երկրում, դուք հիմա գուցե զարմանաք, ասեք, որ մենք պատերազմող երկրը վիճակում են, բայց ասում են խաղաղ։ Ես Հայաստանը համարում եմ խաղաղ երկիր, աշխարհի ամենաանվտանգ երկրներից մեկը, որտեղ մեր անվտանգությունը երաշխավորված է։ Տեսեք մեր դեպքում, ինչ է կատարվում, ամբողջ աշխարհում եզդիները դարձան թափառական։ Պատճառների մասին դուք գիտեք, ես չասեմ մեկ անգամ էլ, բայց այս երկրում մենք մեզ ապահով ենք զգում։ Կրկնում եմ, եթե մենք էլ չօգտագործենք այս հնարավորությունը, մենք ինքներս մեզ չպիտի ներենք։ Ինչ է կատարվում մեր հարևան երկրում կամ երկրներում և ինչ վիճակում ենք մենք, ու մենք չենք ուզում ամբողջովին օգտագործել այս հնարավորությունը կամ հնարավորությունները։